Հարց համար 47. Ակադեմիական քաղաք հիմնադրամ ստեղծելու և հիմնադրամի կանոնադրությունը հաստատելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, կրթության մինչև 2030 թվական զարգացման պետական ծրագիրը հաստատելու մասին օրենքի համաձայն նախատեսված է, որ պետք է ձևավորվի ակադեմիական քաղաք, որը կհանդիսանա որակյալ բարձրագույն կրթության և հետազոտության համար արդիական կրթական միջավայր։ Օրենքի համաձայն ակադեմիական քաղաքը պետք է ապահովի ուսումնական հաստատությունների, գիտական ու արտադրական կազմակերպությունների միջև ցանցային սիներգիական համագործակցության ընդլայնումը, ներառելով ժամանակակից, վիրտուալ, սոցիալական, ֆիզիկական ենթակառուցվածքները։ Ակադեմիական քաղաքի միջոցով մենք նաև հաստագրելու ենք կրթության ռազմավարությամբ սահմանված մի շարք կարևորագույն թիրախների ապահովումը, որոնցից են առնվազն 4 բուհ միջազգային վարկանիշային աղյուսակների լավագույն 500-ակի մեջ ունենալը, օտարերկրյա ուսանողների թիվը առնվազն կրկնապատկելը, բարձրացնելով բարձրագույն կրթության համակարգի միջազգային հեղինակությունը։ Նախատեսվում է, որ ակադեմիական քաղաքը բաղկացած կլինի 3 կլաստերներից, որտեղ տեղակայված կլինեն համապատասխանաբար արվեստների ուղղության համալսարանը, տեխնոլոգիական ուղղվածության համալսարանը, իսկ 3-րդ կլաստերը, որը բավական մեծ է, կարող է ընդգրկել ինչպես կրթական, սպայական ուղղվածության բուհերին, այնպես էլ հյուրընկալել միջպետական ու մասնավոր բուհերին։ Այստեղ համապատասխան քաղաքաշինական լուծումների պարագայում կարող է քննարկվել նաև ազգային ստադիոնի տեղակայման հարցը։ Նման մեծածավալ ծրագրի իրականացումը պահանջում է իրականացնող կառույցի առկայություն, որը ներգրաված կլինի ծրագրի իրականացման ամբողջ շրջափուլում, նախապատրաստումից մինչև բուն իրականացման գործընթաց, այնուհետև նաև ակադեմիական քաղաքի կառավարում, որտեղ ստեղծված ենթակառուցվածքները նախատեսելու են նաև վարչարարության ու կառավարման մի ամբողջ համակարգ։ Այս որոշմամբ մենք հիմնադրում ենք ակադեմիական քաղաք հիմնարամը, որը կազմակերպելու, համակարգելու և վերահսկելու է ակադեմիական քաղաքի ստեղծման աշխատանքները։ Նախնական փուլում հիմնադրամին են ամրացվելու ակադեմիական քաղաքի կառուցման համար անհրաժեշտ հողատարածքները և կառավարության որոշմամբ սահմանված են հստակ ժամկետներ։ Մեկամսյա ժամկետում մենք պետք է ներկայացնենք այն գույքի ցանկը, որը պետք է հատկացվի ակադեմիական քաղաքի համար, և այնուհետև առանձին կառավարության որոշումներով բերելու ենք դրան կոնկրետ հիմնադրամին անհատույց և անժամկետ օգտագործման իրավունքով հատկանելու որոշումները։ Այսպիսով փաստացի մենք ակադեմիական քաղաքի հարցը ֆիզիկական մասով տեղափոխում ենք գործնական փուլ, որին հաջորդելու է նաև հայեցակարգային աշխատանքների փուլը, ինչի ընթացքում կվերջնականացվեն ակադեմիական քաղաքում տեղակայվող հիտահետազոտական ինստիտուտների և բուհերի կառուցվածքն ու կառավարման ձևերը։ Նշեմ, որ ակադեմիական քաղաք հիմնադրամի ստեղծման որոշման նախագիծը իր բնույթով նորմատիվ իրավական ակտ չէր և պարտադիր չէր ներկայացնել հանրային քննարկման, սակայն այն թե տեղադրվել է հանրային քննարկման հարթակում, թե կազմակերպվել է հանրային լուսում, նպատակ ունենալով ապահովել առավել մեծ թափանցիկություն ու մասնակցայնություն այս գործընթացի բոլոր բաղադրիչների նկատմամբ։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, թույլ տվեք ասել, որ այս որոշմամբ նույնպես իմ համոզմամբ մենք նոր էջ ենք բացում մեր երկրի պատմության համար, որովհետև սա թերևս ամենակարևոր և ռազմավարական ներդրումն է և ծրագիրն է, որը մենք դեռ իհարկե պետք է իրականացնենք։ Առաջին հարցը, որ իմ մոտ ակում է այս թեմայի շուրջ, հետևյալն է, թե մենք ինչու ենք այսքան ուշկայացնում այս որոշումը, բայց մյուս կողմից պետք է ասեմ, որ իրականում շատ խորը քննարկումներ են տեղի ունեցել, որովհետև մենք անդադ ունեցել ենք մտավախություն և մեզ էլ մի քիչ վախեցրել են, որ ահա սխալ քայլեր անելով, եթե պարզվի, որ սխալ քայլ ենք անում, կարող ենք նաև ունեցածն էլ կորցնել, և ռեֆլեքսիայի ժանրով մենք անընդհատ փորձել ենք համոզվել, որ ճիշտ բան ենք անում, և դրանում իհարկե ավելի վաղ ենք համոզվել, բայց համոզվել ենք նաև, որ տեղաբաշխումը լոկացիան նույնպես շատ կարևոր է, որովհետև դրանով բազմաթիվ հարցեր կամ պիտի լուծվեն, կամ պիտի առաջանան։ Եվ ի վերջո մի քանի քննարկումներից հետո և ընդ որում Հայաստանի կրթության ոլորտի 2000
23 30 թվականի ռազմավարության մշակման ընթացքում մենք կողմնորոշվեցինք նաև տեղադիրքի հարցում եւ ըստ էության հիմա ակադեմիական քաղաքը տեղակայվելու է Երևանի Կոտայքի եւ Արագոծոտնի մարզի հատման տեղում, այսինքն ըստ էության 3 վարչական խոշոր միավորների հատման տեղում։ Ինչ ենք մենք ուզում անել այս որոշմամբ։ Առաջին գործողությունը ստեղծել ակադեմիական քաղաքի հիմնադրամ, որի նախնական գործառույթը կլինի հետևյալը. նախ կոնսոլիդացնել եւ դե յուրե արձանագրել այն բոլոր հողատարածքները, որտեղ պիտի այս ծրագիրը իրականացվի։ Բարեբախտաբար մեզ հաջողվեց Հայաստանի Հանրապետությունում Երևան քաղաքի մոտակայքում գտնել մոտավորապես 300-ից ավել հեկտար տարածք, որը սեփականաշնորված չի, այսինքն պետական հող է, եւ ահա այդ հողերը կամրակցենք ակադեմիական քաղաքի հիմնադրամին։ Հիմնադրամի առաջին գործառույթը կլինի մտածել կոմունիկացիաների, անհրաժեշտ կոմունիկացիաները մոտեցնելու, կարճ ասած շինհրապարակի տեսք տալու համար այդ ամբողջ տարածքին։ Հաջորդ գործողությամբ մենք կփորձենք ստեղծել գլխավոր հատակագիծը այդ տարածքի ակադեմիական քաղաքի եւ հնդացած ու դրանից հետո արդեն կոնկրետ բուհերը։ Միևնույն ժամանակ մենք բաց առաջարկով, խնդրանքով, հորդորով կդիմենք մեր բուհական ակադեմիական շրջանակներին արձանագրելով հետեւյալը։ Մենք որոշել ենք, որ Հայաստանում պետք է լինի 8 բուհ, որի ֆինանսավորում ամբողջությամբ պետք է լինի պետական։ Այսինքն ասենք ամբողջությամբ, այսինքն մենք տրամադրված ենք, որ ամբողջությամբ պետական, բայց եթե կպարզվի ուրիշ աղբյուրներ էլ կան, ովքեր ֆինանսավորում են հավելյալ, շատ ավելի լավ, բայց մեր նպատակը եւ նպատակադրում նայն է, որ այդ 8 բուհերը որևէ կողմնակի տեղ նայելու անհրաժեշտություն չունենան իրենց լիարժեք գործունեությունը ապահովելու համար։ Մենք ուրեմն որոշ ժամանակ քննարկումներ կիրականացնենք բուհերի հետ, եւ մենք հիմա 3 կլաստերի հետ կապված, նույնիսկ ավելի կողմնորոշված ենք։ Առաջինը Հայ ֆիլմի տարածքում մենք կունենանք արվեստների համասարան եւ արվեստների ավակ դպրոց։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ մեր ընկալմամբ կունենանք բուհ եւ ավակ դպրոց, որտեղ արվեստի բոլոր ուղղությունները, չգիտեմ, կորոշվի ֆակուլտետներով կտարանջատվեն, թե ինստիտուտներով կտարանջատվեն, այդ առանձին քննարկման հարց է, բայց մի տեղում կլինի, որովհետև դա շատ կարևոր է, նաև կունենանք ժամանակակից բոլոր պահանջներին համապատասխանող արվեստների ավակ դպրոց։ Միջայլոց մարզային այցերի ընթացքում, երբ որ երեխաներից շվելու առիթ եմ ունենում, տեսնում եմ, որ դրա պահանջարկը կա, եւ այսօր պետք է արձանագրենք, որ ցավոք մեր երաշտական դպրոցները ժամանակակից որակյալ գործիքներով ապահովված չեն։ Հաջորդ կլաստերը, որտեղ մենք համոզված ենք, դա սպայական ավակ դպրոցն է եւ սպայական համալսարանն է։ Մենք պետք է գնանք այդ լուծման եւ ինչ որ մի հատված կրթության սպայական բոլոր մասնագիտությունների ներկայացուցիչները պետք է մի տեղում այդ սպայական նախնական կրթությունը ստան, որից հետո արդեն մասնագիտական բաժանումները կնայենք, կորոշենք, թե առավել մասնագիտական կրթությունը որտեղ է տեղի ունենալու։ Սա կրթական հարց չի միայն, սա նաև պետական հարց է, որովհետև այդ ունեցել եմ ասելու, որ սպայական դասը ցանկացած պետության ողնաշարն է, եւ մենք Հայաստանի Հանրապետությունում նպատակադրված եւ գաղափարաբանորեն սպայական դաս ձևավորելու հարցում լիարժեք մոտեցումներ եւ գործիքներ չենք ունեցել։ Եվ տեխնոլոգիական կլաստերի մասին ենք խոսել, մանկավարժական կլաստերի մասին ենք խոսել, մնացած մանրամասները հետագայում կխոսենք։ Ակադեմիական քաղաքը պետք է լինի մի տարածք, որը նաեւ իր կոլորիտով եւ
գրավչությամբ պետք է լինի առանձնահատուկ։ Մեր ընկալումն այն է, օրինակ, նյուանսներ, որոնք հիշվող են։ Օրինակ, ավտոտրանսպորտի մուտքը ընդհանրապես այդ տարածք արգելվելու է, այսինքն ովքեր կարող մի X կետ պիտի գան եւ նրանից հետո արդեն կունենանք օրինակ տրամվայ, օրինակ սեգվեյներ, օրինակ հեծանիվ, այսինքն կլինի միայն այդ կարգի կոմունիկացիա, ի մենք մտածում ենք այ միջալոց Հայֆիլմի տարածքում մենք պլանավորում ենք ունենալ ժամանակակից համերգասրահ կամ ունիվերսալ համերգասրահ, որը միևնույն ժամանակ կլինի եւ թատրոնի եւ օպերայի բեմ եւ կինոթատրոն եւ թատրոն, որպեսզի նաեւ ուսանողները այդտեղ իրենց պրակտիկ աշխատանքը իրականացնելու հնարավորություն ունենան եւ ուրեմն Հայֆիլմից մինչեւ աշտարակի ֆիզիկայի ինստիտուտի ավան կզարգանա, կտեղակայվի եւ իհարկե եթե ճարտարապետական հաշվարկներ թույլ տան, կա ծրագիր այդտեղ հիմնելու նաեւ Հայաստանի ազգային ստադիոնը, որը կարծում եմ այս պատկերը կամբողջացնի։ Առաջին քայլն ենք անում, պարզ է, որ շատ մեծ ծրագիր է, այստեղ խնդիրը միայն ֆինանսների մեջ չի։ Ես համոզված եմ եւ համոզվում եմ ամեն անգամ, որ ֆինանսներն իրականում հարցի ամենահեշտ հատվածն են, պետք է կարողություն, հմտություն, կազմակերպչական այդ ամենը իրագործելու համար։ Եվ հետեւաբար մեզ բոլորիս հաջողություն եմ մաղթում այս գործում, որտեղ մի գերատեսչությունով այստեղ լուրջ խորհրդ թիմային աշխատանք է պետք եւ շատ կարեւոր է, որ մենք տրամադրվենք այս աշխատանքին, սա ըստ էության մեր կողմից իրականացվող ամենամեծ նախագիծն է լինելու, սա ըստ էության մեգա նախագիծ է մեր երկրի մասշտաբների եւ պատմական մասշտաբների, որ մենք պետք է անպայման իրականացնենք։ Խնդրեմ հարցեր, դիտարկումներ, ինչ բաց թողեցի։ Համեցեք Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իհարկե սա, ինչպես նշեցիք, շատ մեծ նախագիծ է եւ դեռ ընթացքում բազում մանրամասներ հնարավորություն կունենանք ներկայացնելու։ Նշեմ, որ այստեղ հարցի առնելով տեղադիրքը, մենք նաեւ նայել ենք շրջակա տրանսպորտային ենթակառուցվածքները եւ այն տարածքները, որոնք նախնական ընդրված են եւ որոնց մասին խոսեցիք, հարում են մեր միջպետական մայրուղիներին, M1 եւ M3 մայրուղիներին եւ նաեւ, քանի որ երրորդ կլաստերը, որը ամենամեծն է, 425 հեկտար տարածք է զբաղեցնում, 17-րդ թաղամասին Երևանի կից է, այստեղ նաեւ երկաթգից ունենալու հնարավորությունն է ստեղծվում, որովհետև դրա մի մասն արդեն իսկ անցնում է այդ թաղամասին կից տարածքով։ Հետևաբար, այո, այստեղ մենք խոսում ենք ամբողջական քաղաքային ենթակառուցվածքի, տրանսպորտային ենթակառուցվածքների մասին, եւ մեր նախնական հաշվարկներով մոտ 44,000 մարդ պետք է տեղավորվի այս տարածքներում, խոսքը թե ուսանողների եւ թե նաեւ դասախոսական կազմի գինականների մասին է, եւ բնականաբար արված են նախնական նաեւ այդ կանխատեսումները, սա կուզեմ ասել, որովհետեւ հաճախ տպավություն է ստեղծվում, թե հայեցակարգային մասով աշխատանք արված չի եւ ավելի շատ գնում ենք զուտ տեխնիկական լուծումների, օրինակ կառույց ստեղծելու։ Իրականում հայեցակարգի նախագիծ կա, որը այս պահին վերջնականացման փուլում է, եւ առաջիկայում նաեւ նախատեսում ենք մեծ քննարկում սկսել ակադեմիական քաղաքի հայեցակարգի շուրջ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Կին Անդրեասյան։ Այո, շատ կարեւոր է, իրականում շատ երկար փնտրտուքներից հետո ամենադիպուկ տեղադիրքն ենք ընտրել, որովհետեւ տեսեք, դեպի օթանավակայան, Զվարթնոց օթանավակայան մի քանի ճանապարհ կա այդտեղից, այսինքն եւ աշտարակից դեպի Էջմիածին գնացող ճանապարհ կա եւ Երևանի տարբեր ուղություններով, հաջորդը հյուսիս հարավի վրա գտնվում, ինչը նշանակում է, որ նաեւ Գյումրի օթանավակայանից շատ հեշտ արդեն մեր ճանապարհների նորոգման, այսինքն ավարտելուց հետո գործնականում ամենաշատը մի ժամվա հասանելիության
Այսինքն երկու օթավականի համահավասար հասանելիություն ունի։ Նաև շատ կարևոր եմ համարում, որ մենք ըստ էության Արագածոտնի մարզում Արագածի լանջին երկու խոշոր տուրիստական ոլորտի լեռնադահուկային եւ այլ ծրագիր է իրականացվում, որը նույնպես կարծում եմ կարևոր հանգամանք է եւ ընդհանուր առմամբ իհարկե մենք հույս ունենք, որ սա նաեւ Արագածոտնի մարզի եւ Տայքի մարզի զարգացման, նաեւ Արմավիրի մարզի, կներեք, ես թվարկելիս գիսատ Աստծի, Երևանի, Կոտայքի, Արագածոտնի եւ Արմավիրի մարզի հատման տեղում է գտնվում, այսինքն չորրորդ մարզը չնշեցի, ինչը նույնպես շատ կարևոր է եւ այո, կարծում եմ ամենալավ հնարավոր տեղադիրքն են կտրել կոմունիկացիոն եւ բոլոր առումներով։ Շատ կարևոր է նաեւ ինչ նյուանս կա այստեղ, որ գիտենք, որ մեր գիտակրթական հիմնական պոտենցիալը տեղակայված է Երևանում, եւ մենք երբ օրինակ մենք այդպիսի տարբերակներ էլ ունենք հեռավոր մարզերում ստեղծելու, բայց մտածում ենք, որ այնուամենայնիվ մեր գիտակրթական պոտենցիալի, մեր ծախոսների, գիտնականների համար շատ մեծ պրոբլեմներ ենք ստեղծելու։ Հիմա ըստ էության այդ պրոբլեմները լուծվում են, փառք Աստծո Երևանում էլ տրանսպորտային համակարգի, նոր համակարգի ներդրման աշխատանքները սկսված են, եկեք հաշվի առնենք նաև մետրոյի Աջափնյակ կայանի կառուցման հանգամանքը, որը էականորեն մետրոյի կայարանը մոտեցնում է ակադեմիական քաղաքին, եւ համոզված եմ, որ հետագայում մեր ծրագրերին հնդած այդ ուղությամբ շարունակվելու եւ հսկայական բնակարանային կլաստեր է կառուցվում նաեւ մոտակայքում, հսկայական տասնյակ հազարավոր բնակարաններ են կառուցվում այնտեղ, ինչը նշանակում է, որ բոլոր հիմքերը կան, որ թե կրթական, թե տնտեսական, թե ժողովրդական առումով նախագիծը հաջողվի։ Ըստ այդմ դրվում է քվեարկության օգերեն դեմ որոշման ընդմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։